Многие люди, которые... Донбасси хамар размакан горцогутюннеры нор тапов են շարունակվում. Ռուսաստանի նախագահը հայտարարել է, որ իրենք այլ ելք չունեն, քան պաշտպանել Դոնբասի բնակչության ազատ ապրելու իրավունքը։ Պուտինի խոսքով Ռուսաստանի շնորհիվ Դոնբասում անվտանգություն է հաստատվելու։ Դոնբասի, в том числе, Луганской Народной Республики. Դոնբասում, այդ թվում Լուգանսկի ժողովրդական հանրապետությունում տեղի ունեցածը ամենամեծ ողբերգությունն էր, որ պարզապես ստիպեց Ռուսաստան սկսել այս ռազմական գործողությունը, ինչի մասին այսօր բոլորը լավ տեղյակ են։ Պաշտոնական Կիևը ահազանգում է, ռուսական բանակը պատրաստվում է մինչև մայիսի 9-ը հաղթանակի օրը գրավել ամբողջ Դոնբասը։ Նրանց նպատակը միանգամայն պարզ է՝ դուրս մղել ուկրաինական ուժերը Դոնեցկի և Լուգանսկի վարչական շրջանների սահմաններից և պահպանել ցամաքային Միջանսկը դեպի ժամանակավոր օկուպացված Ղրիմ։ Բազմաթիվ փորձագետներ վստահ են, Մոսկվան կդադարեցնի պատերազմը, երբ շրջափակի ամբողջ Դոնեցկի, Լուգանսկի, Մարիուպոլի շրջանները, հասնելով մինչև Դնեպրի ափեր, որից հետո Խերսոնով ճանապարհ կբացի դեպի Օդեսա, ուղիղ կապ ստեղծելով Ղրիմի հետ։ Խերսոնը մեկ ամիս առաջ էր ռուսական բանակը իր վերահսկողության տակ առել, ըստ Ուկրաինայի պաշտպանական գերատեսչության, հիմա իրենց ձորքի խնդիրն է պաշտպանել Օդեսան, կանխելով ռուսական ուժերի միավորումը Ղրիմի հետ։ Դոնբասի մյուս շրջանում Մարիուպոլում Ազովստալի շուրջ կատաղի մարտերը շարունակվել են ամբողջ գիշեր։ Մարիուպոլում ուկրաինական զորքերի հրամանատարներից մեկը հենց ռազմական գործողությունների պահին օգնություն է խնդրել Վաշինգտոնից, Լոնդոնից, Անկարայից ու իրենց իշխանություններից փրկել ուկրաինացի զինվորների ու գործարանի տարածքում իրենց հետ շրջափակման մեջ մնացած հարյուրավոր խաղաղ բնակիչների կյանքը։ Սա մեր կոչն է աշխարհին, սա կարող է լինել մեր վերջին կոչը, հնարավոր է մեզ մի քանի օր կամ մի քանի ժամ է մնացել ապրելու։ Թշնամու զորքը մեզնից տասնապատիկ շատ է, նրանք մեծ գերակայություն ունեն օդում, ցամաքում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ուկրաինացի զինվորներին կոչ է արել դադարեցնել մարտական գործողությունները ու վայր դնել զենքերը։ Ռուս զինվորները խոստացել են, որ ողջ կթողնեն նրանց, եթե համաձայնեն իրենց պահանջներին։ 35 ուկրաինացի զինվոր հանձնվել է։ 120 խաղաղ բնակիչ, որոնք թաքնվել էին Ազովստալի նկուղներում, նույնպես դուրս են եկել թաքստոցներից ու հանձնվել ռուս զինվորներին։ Դոնեցկի ժողովրդական հանրապետության ուժայինները հայտնել են, որ խաղաղ բնակիչներին տեղափոխել են անվտանգ վայրեր։ Իդեպ, ՄԱԿ-ի տվյալներով խաղաղ բնակիչների մեծ մասը հենց Դոնբասում է զոհվել։ Ընդհանուր առմամբ արդեն զոհվել է 2072 մարդ, այդ թվում 169 երեխա։ ՄԱԿ-ը նշել է, որ զոհերի ու տուժածների իրական թիվը ամեն րոպե ավելանում է, չավարտվող ռազմական գործողությունների պատճառով։ Հասմիկ Սերոբյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։